Երևանի ավականո ընդրություններին ընթരാճ մենք շարունակում ենք հարթակ տրամադրել Խարոզարշավին մասնակից ուշերին։ Մեր տաղավարում են այսօր. Քահակացիական պայմանագիր Կուսակցության ավականո տեխնացու Ռուսաննա Երեմյանը, Ուժ հայրենիաց Կուսակցության ավականո տեխնացու Նատալիա Ռոտենբերգ Արսականցյանը, Մայր Հայաստան Դաշնքի ավականո տեխնացու Մանուկ Սուքիասյանը եւ Հայաստանի Եվրոպական Կուսակցության ավականո տեխնացու Հովանես Ազոյանը։ Ձեզնից ոմանք հանդրային ﬁգուրներ են կամ ձեր ցու կորներ։ Սա օգնելու է լույսել քաղաքի խնդիրները, թե պարզապես քվե վստանալու մրցարշավ է։ Խնդրեմ, դիքին։ Բար շնորհակալ եմ հյավերի համար։ Ուզում եմ ասել, որ քաղաքացիական պայմանագրի կուսակցության ցուցակում ընդգրկված են մարտիկ ովքեր կկրում են մեր գաղափարները, ովքեր առաջին անգամ չէ, որ համագործակցում են կամ քաղաքացիական կուսակցության պայմանագրի կովկասեական գուսակցություն պայմանագրի գուսակցության անդամեն այնպես որ մենք այդտեղ խնդիր չունենք, կը վստանալու խնդիր չունենք Երևանցին ինքը կը որոշի ու մը ընդրում եւ հանրային նշանակության անձեր եթե ներգրավելու լինեինք նախկինի պես այլ անձեր կը գրավե կը ներգրավեին այս պարագայում մենք ներգրավել ենք այն Կալկատիներին կամ այն անձանց, ովքեր կրում են մերկուսակցական գաղափարները։ Առանց բացառության։ Առանց բացառության։ Պիկին Ռոտենբերգ արձականցիան խնդրեմ։ Что такое коалиция? Значит, в первую очередь, почему нужны коалиции? А ինչու է դուրս են գործիչները թիմում? Ես կարծում եմ, դա չափազանց կարևոր է։ Պարտադիր պետք է ներգրավեն, որովհետեւ վերջիներս ուղիղ գերբով շփվում են մարդկանց հետ, մոտեն ժողովրդին, ցանոթ են խնդիրներին, պաշտպանում ու օգնում են օժանդակում են խնդիրների լուծման գործընթացին ցեփական միջոցներով մեթոդներով общественные կազմակերպություններ եւ հասարակական կազմակերպություններ որոնք երբեք դրանց կողմից ներկայացվում են դրեթը իր պեկ աջակցություն չեն ստանում ստիպված են միջոցներ ֆինանսներ գտնել սեփական ինչ որ նախաձեռնությունների արժողությամբ եւ զարգանան եւ հետեւաբար ինչքան ավելի շատ լինեն ներկայացուիչներ ներկայաց մշակույթի արվեստի կրթության առողջապահության ինչքան ավելի շատ լինեն այսպիսի մարտիկ ցանկացած стиմուլ ոչ միայն մեջ թիմում այլ եւ մրցակիցների ապա շատ ավելի շատ գործ հնարավոր կլինի անել, շատ ավելի շատ նախադցեր ծրագրեր։ Ինչպես դուք զևակերպեցիք, ընտրությունները ցայնստանալու հենց մրցարշավ են։ Դեβαբար հարայինը։ Գոնե անկեղծ է։ Իհարկե, ընտրությունները ցայնստանալու մրցարշավ են, բայց դա իմ գնատականը չի, դա իմ մտածումն ու չի, դա ականհայտ քաղաքագիտական ճշմարտություն է։ Աստիղալ հարցը թե յուրաքանչյուր քաղաքական ուժ ընտրությունների մասնակցելով ինչ խնդիր է դնում իր առաջը դիցուկ Երևան քաղաքի ավական ընտրությունների մասնակցելու մասով այր Հայաստան դաշինքը դրել է ոչ թե զուտ քաղաքային խնդիրների առանդառնալու խնդիր, այլ համապետական ամբողջական իշխանապահական խնդիր, հետեւաբար մենք միակ դաշինքն ենք, որ մասնակցում են ընտրությունների մեր առաջի 3 համարներ ամենակաղակականացված երյակն է, որոնց մասնակից ուժերի մեջ և այն օրակարգը, որ մենք առաջարկում ենք քաղաքացիներին, դա մաքուր քաղաքական համապետական օրակարգի անշուշտ նաև Երևանի վերաբերող խնդիրների ներառումը, որովհետև անցնող 5 տարում իշխող քաղական ուժը իր նախկինում տված խոստումներից գետ 1-ը ամբողջապես չկատարել։ Հետևաբար այն խնդիրները, որ կային, շարունակում են գոյություն ունենալ, իհայտ են, են եկել նաև նորերը, և այդ ամենի զուգահեռ նաև անվտանգային խնդիրներ եւ հայաթափման սպառնալեկի տակ գտնվող Արցախ։ Հետևաբար, այդ ամ ամենը ամ <th>թողնել եւ խոսել միայն քաղաքի վերաբերյալ, դա արնովազն արդար չէ եւ մենք առաջարկում ենք ամբողջական իշխանապփոխում։ Արցականքելու հնարավորություն կստանাক ավելի ուշ, պարոն Ազային, խնդրեմ։ Դուք հանրային ֆիգուրեկ ինչու եք մտածի դառնալ նաեւ ավականու անդամ։ Որովհետեւ մենք ունենք ասելիք, ասելիք եւ անելիք։ Իսկ քաղշական կառավարման փորձ։ Ո՞վ թեկա իմ ես կամոձավ եմ պարսուկյանի հետ որ ավական ու ներությունն էր որ շատ քաղաքական են կան քառավարչական քաղաքային եւ մեր ասելիքը հենց քաղաքական է ı ի սկայտ ասելիքի հետեւյալն է, է որ մենք պետք է ուշ թե շուտ Հայաստանը բռնելու է եվրոինտեգրման շատ կոնկրետ ուղի շատ հալակ պրոցես է դա տեղ ունենալու շատ շուտով եւ մենք պետք է դրան պատրաստ լինենք այլ ընտրանք դրան բարձրապես չկա այն պատկերացումները որ ունեն իմ օպոնենտ այսինքն այլընտրանքա որը является našim администрация դա մեր սիրելի երկին ռուսաստանի դաշնությունն է մենք մեր քույր եւ եղբայրները ելել են բավարարի գործընկեր է ելել այս պահին արտահանման ներգրման մեծ մասը դեպի ռուսաստանը եւ ռուսաստանից է այս պահին ռուսաստանը ռուսաստանի ռազմավարական գործընկերն է եւ իհարկե մեզ համար բազմաթիվ հայեր նաե ող են աշխատում Ռուսաստանի Դաշնությունում եւ համագործակցելով Վրեժնիսի այնոչ Եվրոպայում կամ Եվրոպայի։ Յարքեսպյորգնալեոկը ապագայ է թե՞ նա ակնկալում է ինչ կապունի աշխարհ քաղաքականությունը Երևանի ավականի դրսումների հետ։ Ես հուսում եմ քաղաքական ճիշտ է, բայց այդ հարցերի պարոն Ազոյանին տայքինք։ Պարոն Ազոյանես ասաց, ես ես ելեմ, այդպես կար։ Պարոն Ազոյանես ասել օտոմ, շտոշտ է, Արարաստանը պետք է շարժվի դեպի Եվրոպա համակողմ օգնություն։ Եվ եվրոպական նպատակներով՝ հիմնականաբար դեմ է այս գաղափարախոսությանը, այո, մենք պատրաստ ենք աշխատել Եվրոպայի հետ Հանուն Հայաստանի, բայց մենք իհարկե տեսնում ենք, որ բազմաթիվ եվրոպական ծրագրեր, բազմաթիվ քայքայիչ ազդեցություններ ունեն Հայաստանի վրա, առողջապահություն եւ այլն եվրոպական ներկայությամբ փակվել են են ես պետք է արձագանքեմ։ Շարունակեցիք, վարձակեմ։ Երեք շարունակեք։ Լավ, ը ինչով է տարբերվում եվրոպական քաղաքացիությունը ռուսական քաղաք քաղաքական արժեհամակարգից։ Ռուսական քաղաքական արժեհամակարգի հիմքում չկա մարդը որպես արժեք։ Մարդը օգտագործվում է միայն օգտագործվող նպատակով։ Մարդը օգտագործվում է միայն պատերազմական դրություններում օգտագործելու նպատակով ռուսաստանի օրաարկվում միայն պատերազմն է ուրիշ ոչ մի օրաարկչունի ռուսաստանը այսօրվա ռուսաստանը Ես դա դատի չունեմ ռուս ազգին, այլ դա դատի ունեմ այսօրվա պատերազմը։ Բայց դուք իհարկե ասել եք, դեսակ դուք ասում եք պատերազմ։ Ես ասեմ, կան կամ ամբրափնդելով այն գաղապարները, որ ցնվում են ռուս-ուկրաինական պատերազմից, մի թեմա է, որը որ դա թեմա չէ, դա իրողություն է, իրողություն։ Այդը դա իրական է, понятно։ Ահա, երբ որքան դալ, բայց մենք խոսում ենք Երևանի ներեւուց, որը օկտեմբեր։ Ահա, երբ նա, օրինակ, у неё конфликтը Сегодня из Украины конфликт за Украину, если конфликт оба ինչ որալ երկրը եթե конфликтը հա այստան է ইংলিশն չնիշան մասին պետք է մտածի բայց ասում եք Ռուսաստանը միայն մարդու մարդն օգտագործում որպես ռեսուրս որպես զոհ կամ զոհաբերում է ինչ որ ծրագիր։ Տեսեք թե քանի քայքայ ծրագիրը Եվրոպան берել Հայաստանը եւ Ուկրաինան է զինի մասին ենք խոսում։ Այսօր խնդիրը ի նրանում որ մոսսակցիալիզմ պրոպագանդիա է հասարակությունն է եւ Կարոզ ո՞վ այդ ամենը Եվրոպայից է գալիս հա Չլորանը։ Տեսեք թե ինչ արձաններ են, ուշարձաններ են քանդում եւ այլն, ոչ արձաններ որ բացառապես կա ճունեն։ Իր tradition-ը մեր ժամանակի մեջանյակից է գնում իսկ այս վերադառնանք Երևանի ավականոցում այսօրի Պարոն Սյուկիասյանի նիշանասել։ Վերադառնանք Երևանի ավականոցություներին Թուլտանք Պարոն Ազոյանը ավարտի իր միտքը եւ ես կտանք արձագանք հարցական հարաբերություն։ Շնորհակալություն ավարտելով միտքս, ասեմ, ասում եմ, որ մենք պատկերացնում ենք Երևանը դա Երևանը պետք է կառուցվի Մարտուշորջ, Մարտն է այն արժեքավոր կենտրոնը, որի շուրջ պետք է կառուցվի քաղաքը եւ երկիրը։ Եվ Աստանանը որևէ կապ սա դա հետ չունի։ Իհարկե չնիու որովհետեւ Ռուսաստանում հենց իրենց քաղաքացիները հենց ռուս, ռուսները արժեք չեն ներկայացնում տոբյալ իշխանության համար մարտը այնտեղ արժեք ունի։ Գեսրա մասին կարելի է վիճել ամբողջ հաղորդման ընթացքում, բայց մենք գիտենք, որ դրանք դեռ ունեն արժեք ռուսերենի, ռուսիաստանի, հայերենի, ռուսերենը միշտ արժեք ունեցել են եւ գրթությունը եւ այլը։ Դուք ազգային չափերով թերապոթես էլ է ասում, որ դուք ունեք այս բանը, որ ռուսերենը ու շենը անարգանանով է ու դրանք, թե՛ դրամատիկ, թե՛ դրամատիկ միշտ արժեք ունեցել են։ Ներգություն, թող կտանք որը ունի մեծ արժեքներ։ Ինչ վերաբերում է ձեր ասածին, պարոն Սուքիասյան, ամենայն հարգանքով, այո, Երևանի քաղաքապետի ընտրությունները եւ ավաքանո ընտրությունները, բնականաբար, քաղաքական գործընթաց է։ Եվ այստեղ որևէ մեկը չի վիճարկում ձեր ասածը, բայց Երևանի ավաքանո ընտրությունները, Երևանի խնդիրները վերհանող եւ լույս տվող քաղաքական գործընթաց է։ Այո, այստեղ պիտի համաձայնվեն ձեզ հետ։ Ինչ վերաբերում է get1 խոստում կատարված չէ, թույլ տվեք չհամաձայնվել ձեզ հետ, որովհետև Երևանի նախորդ ավագանին Դուք ասացիք get1 խոստում կատարված ամբող չէ ամբողջապես։ Այո, ցույց է եւ կան խնդիրներ, բայց պիտի նաեւ հաշվի առնենք այդ խնդիրները քանի տարվա ցակում ունենին։ Ինքս կրթության ոլորտում աշխատում երկար տարիներ իմ ողջ գիտակից կյանքը կրթության ոլորտում եմ եղել։ Այո։ Եվ էս բանին պիտի ձեզ ասեմ, որ այն իրավիճակը, որ մենք ունեն էինք մեր մանկապարտեզներում, դրանք ողբերգական, ողբերգական, ուրեմն մանկապարտեզները այն շատ տխուր շենքային պայմաններով։ Եվ 30 տարի մեր մանկապարտեզները վաճառվել էին, տրվել էին վարձակալությամբ, դարձել էին բնակարաններ եւ այլն։ Մենք պիտի հասկանանք, որ Երևանի խնդիրները մեկ օրում չեն ցակել, եւ այն գործընթացը, որ մենք սկսել ենք, եւ մեր քաղաքական ուժը տանում է իր քաղաքական դիճը, եւ ընդհանրապես այս տարի, միայն այս տարի 24 վերանորոգվող եւ արդեն հանձնված մանկապարտեզներ ունենք, դա խոսում է այն մասին, որ մեր քաղաքական ուժը ամբողջովին չէ կարող մեկ 2 3 4 5 տարվա մեջ բոլոր մանկապարտեզները վերանորոգել։ Ոչ, ոչ միայն վերջին 1 տարում։ Մենք ունենքինչ այդել վերանորոգված մանկապարտեզներ, եւ դա միանշանյակ է։ Այն քաղաքականությունը, որ տարել է մեր քաղաքական ուժը, չէր կարող 1 օրում, 1 մեկ տարում, 5 տարում ամբողջովին փոխել տրանսպորտային համակարգը եւ մնացած բոլոր համակարգերում մենք գրեթե ունենք նույն իրավիճակը։ Եկեք համաձայնենք, որ Երևանում ծառացած խնդիրները 1 2 3 տարվա խնդիրներ չէին։ Շատ լավ, եթե անցնող 5 տարում դուք այդ խնդիրները get 1-ը ես ինչու շեշտեցի ամբողջապես։ Get 1-ը ամբողջապես լուծած լինեիք։ Լեգիտիմ իրավունք ունեի նայք ասելու այ հաջորդ 5 տարում մեկ ամբողջապես կլուծենք այ այս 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 խնդիրները։ Ես կարող եմ դեզ օրինակ ^{*} բերել, օրինակ get 1-ի չէ մի քանի խնդիրներ ինչպես արդեն ասացի կրթության ոլորտի մասն եւ իմ ողջ կյանքը կրթության մեջ է տարբեր պաշտոնների եմ ըգել եւ ոլորը գիտն այդ մասին հիմա գնանք դեպի կրթություն Երևան քաղաքում այլևս որևէ տնօրեն կաշառքով չի նշանակվում Երևան քաղաքում այլևս որևէ հոագի տնօրեն դա կլինի մանկապարտեզ այլ հիմնարկ որևէ տնորեն կաշարկով։ ես միանշանակ ձեզ վստահեցնում եմ Երևանը ձեր թազաթվեց մի շատ կարևորագույն խնդրից ուսումնական հաստատություններում Մարտիկ աշխատում են իրենց ներկայացած զարգացման ծրագրերի իրենց անձնատ ճանապարհի կրթության մեջ ունեցած ավանդի շնորհիվ։ Սա ամենակարևոր խնդիրն է, որ ես որպես կրթության մարտ համարվում եմ, համարում եմ 100%-ով լուսավոր։ Այսօր 4-ի սեպտեմբերի 2023 թվականին։ Ես խոսում եմ Երևանի քաղաքապետ, պարոն Նազարյան, եթե դուք ունեք այդպիսի տեղեկատվություն, պիտի նաև հայտնեք իրավապահ մարմիններին իսկ ինչ վերաբերում այլ, է բոլոր դիպրոցներին եկեք չասենք բոլոր դիպրոցներով ասենք որ Հայաստ հան հան եսեն, ես... Հայաստանի Հանրապետությունում իներեգություն Հայաստանի Հանրապետությունում մենք ունենք դիպրոցներ որոնք Երևան քաղաքի ենթակայության տակ են եւ ունենք դիպրոցներ որոնք նախարարության ենթակայության տակ են եթե դուք հիմա ասում եք որ արկայն ես խնդրում եմ գրավոր դրա մասին ողոք ներկայացեք այսօր սեպտեմբերի 4-նա ոչ միայն Երևանում ամբողջ հանրապետությունում կրթական ինչ-որ փոփոխություններից եք խոսում ունենք երկու իրավիճակ կա լրջագույն ղրկերի խնդիրը քի հետը ապահովված չեն շատ-շատ դասագրկեր չեն ստանում սեպտեմբերի քեսին կլինեն հսկգմս-նախարարի բարձաբարման մի ամբողջ çapորոշի չի փոխվում այսինքն կրթական ամբողջ ճամարը դրա համար տարել է աշխատանք այո ամբողջ ճամարը աշխատել են եթե թե վիալ չի գտնվելու երկու-երեք ամիս բոլոր դասագրկերի վրա աշխատել են մասնագիտացված խմբեր ուսուցիչներին աշխատել են դասագիրքը մեկ օրում չի տեղի ունենա։ Մեկ դպրոցում դիքլինի վերջ։ Իսկ այն բերակները դուք դեպի այն ուղղությունը, ինչ փոքրինչ առարջ Հովանես Ազոյանը եւ Նատալիա Աղելեգոնյանի տարբերակով բոլոր դասագիրքերը կան։ Աշխարհակարգը ամբողջովին նաստում են էլեկտրոնային։ Այո, ասենք խոսում առանձին առձեռն ընդհանձակումը։ Որևէ արշակերտություն չում հնանալի։ Ուրเวลը Երևանի դպրոցներում կա գրքերի պակաս։ Երևանում չէ Հայաստանի Հանրապետությունում։ Նաեւ Երևանում։ Այո։ Ամբողջ Հայաստանի Հանր քնդիրը 사실ը քրծության խնդիրը պարալիզացված է այսօր եւ այդ ամենի զուգահեռ դրոցան էր թափանցել թմրանյութը շատ լավ շատ լավ թեման է երևանը դարձել է նարկոկարտեն ճիշտ եք ասում ես ինքը սերեյացությունը լուրջ լուր ես սպর্তական բարեկսում համարով ժողական ծեք ստիկին ի름 եւ միասին կարող ենք հասարակական կազմակերպության նախագահն եմ եւ արդեն երկար տարիներ զբաղվում եմ հայաստանի հանրապետությունում թմրանյութերի կախվածության ախվադություն ունեցող դերահասների խնդիրներով եւ շարթ ձեզ թվում է որ չգիտեմ երեւի հայաստանի հարաբեդությունում միակ հասարակական կազմակերպության նախագահն է որը հստակ գիտի ինչի ինչի մասին է խոսքը եւ որքան է դրա արմատները ինչ վերաբերում է ձեզ ասածին այո դուք ճիշտ եք եւ թմրանյութեր հայաստանում նոր չեն ներկրվել ես պիտի ձեզ հատեցնեմ այսպես տխրեցնեմ 18 շաբաթից առաջ վիճակը շատ ավելի վատ էր քան այսօրը լուրջ է ասում Դրա համար, ара, Մալացայից զե շտաբի դեմը փիփեքքա կախված։ Մերություն եմ խնդրում դրա հետ կապված քրիական գործ հարուցված։ Ես երեկ եմ խոսել Մալացի Սեբաստիա, ուրեմն տարի Մալացիան։ Բայց բառավեջի ժամանակ ձեր ներկայացուցիչները որ ասում եք, որ դուք թույլ կտաք ես արարտեմ։ Դուք թույլ կտաք, ես կոնկրետ այդ քրիական գործի հետ կապված խոսել եմ ոստիկանության պետի հետ։ Որտե հարուցությունը, որը դուք թույլ եք կողենդա։ Այն բոլոր անձինք, ովքեր բերել են եւ այդ օրը առավոտյան ներտել են այդ չօկտագոր գրատուղիչները քաղաքացիական պայմանագրի կուսակցյան գրասենյակի դիմաց Իշկ Դի դիմացի դեղատան տեսախցիկով հստակ երևում է եւ այդ բոլոր անձինք քրեական պատասխանատվության են ենթարկվելու դա միանշանակ է ես կարծում եմ որ թմբրանյութերի վաճարքի <coughs> մասին նախկին իշխանությունների հետ կապված որևէ անձ իրավունք չունի խոսելու որովհետեւ այդ բոլոր արմատները տանում են դեպի նախկին իշխանության կարկառուն ներկայացուցիչների զավակների եւ մնացածի դեպքերով ես նշանում եմ այս բոլորը փորձենք վերադառնալ ավանդական հումորի դեպքերին նախին իշխանությունների դակտիվ մասնակցություններ։ Ահա, միհրան Պոգոսյանի։ Բայց միմտավո, да, вот хотелось сказать также помимо того, что։ Ուրա։ Ահա, բրնել։ Ահա։ Եկան, եթե դուք տեղյակ չեք, կան зерփակալված անձինք։ Եթե դուք ոչ մեկին չեք բռնել, ում էլ բռնել եք, հետները համաձայնության եկելու բաց եք թողել։ Իսկապես դուք խնդրում եմ։ Մի հատ կարագ, մի օրինակ ցույց տակ որով դատական օրինական ուժի մեջ մտար վճիռ կա ասեք այս սայա թալանչին սայա այս երկրի հերանիցողը քա մի հատ նմանվեցի պարոն սուկիասյան պարոն սուկիասյան նկարում եք պարոն սուկիասյան եթե դուք կդիք հետո դրամերի փոծել տալով ավստրիա թող գնա վերջերս վերջերս մի քանի օր առաջ սերժ Սարգսյանի օկնականը վաճական թե վաչե Անունն է Ջեմ։ Այո, շնորհակալություն, պարոն Ազոյան։ Պետությանը վերադարձրեց երբաբլուրի տարածքից։ Սեփականաշնորհած 4 կտոր հողակտոր։ Խոսքը միայն է հանրային հաշտության գալոն դա վերադարձրել է։ Ինչի մասի ավականությունների։ Ուսենք, բաշարիկին ազատացան ազգական դոսադի զобразованием закончим, да։ Значит, ну Понятно, есть проблема. Ну, какие квонабар կրծության հարցը ավարտենք։ Հասկանալի է։ Խնդիր կա, երբ աները մնացել են դասագրքերի, ասացի, որ այդ հարցը լիման ընդհանցումելավ։ Երկրորդ հարցը վերաբերում է հետեւյալին։ Ինչգիտեմ ինչու դասագրքերը տրվում են վարձով։ Որը՞ է կա կիրտ երկրում վարձով չէ՞ տալիս դասագրքերը։ Ինչու, այսինքն դա process-ը ինչու է պահանջում վճար դասագրքերի դիմաց։ Դուք բուն խորան կրծությունը պետք է անվճար լինի, չէ՞, եւ ամեն դեպքում process-ը գրա անում չէ, պետք է հավճար տրամադրվի երեխաներին, ինչու պետք է գումար վերցնեն 10 գրկերի դիմաց կարծում այդ հարցը կարող են լուծել։ Ինչպես պես այս մոտեցումը վերացնելով, որով է դա չկա այն գիտելիքի դիմաց նաև փող վերցնել։ Մի գուցե ծուգանել կարելի է, եթե ենթադրենք գիծը վնասել են։ Առաջինից 4-րդ դասարաններում Հայաստանի Հանրապետությունում բոլոր աշակերտների գրքերը տրվում են անվճար։ 5-ից 12-րդ դարաններում Վարշավա ճարով։ Եվ այս պայմանագիրը նոր չի կնքվել Համաշխարհային բանկի հետ, տեղի է ունեցել վարկային ծրագիր, որի արդյունքում եկել են այդ համաձայնության։ Այս ծրագրի մասին մենք խոսում ենք արդեն մոտավորապես 20 տարի։ Եվ այո, երբ որ հեղափոխությունից հետո առաջին իշխոր դասանցների դասագրքերը տրվել էին անվճար, ամբողջովին անվճար, ինչ այդ խոսքը գնում էր առաջին դասարանի մասին։ Բնականաբար նոր ճապորոշիչների փոփոխման հետ նոր դասագրքեր են տպվում եւ դեռ ոչ էլ այսօր նախարարի հրաման չկա ոչ դասագրքերի գնածուցակի հետ կապված ոչ նոր դասագրքերի գնածուցակի հետ կապված այսինքն եթե դուք տեսնում եք ոչ էլ այսօր արժեքների մասին դեռ որևէ մեկը չի խոսում, որովհետև մենք դեռ չգիտենք, արդյոք այդ գրքերը տրվելու են անվճար թե վճարովի։ Ինչ վերաբերում են, է, ինչ վերաբերում է դասագրքերին, շատ եմ ցավեցնում Ձեզ, պարոն Սուքիասյան, այսօր արդեն եւ Երևանում, եւ մարզերում, եւ Երևանում, եւ մարզերում, եւ 5-րդ, եւ 7-րդ, եւ 2-րդ դասարանի դասագրքերը արդեն հերթով Տպարանից դուրս են գալիս եւ գնում են դպրոցներ, եւ արդեն բազմաթիվ դպրոցներ դասագրքերը ստացել են իւրախություն մեր աշակերտների ինտերակտիվություն հնարավորինս խարհրոպի։ Ինչ հարաբերություններ, գիտեք, իզ դուք գիտեք ինչ ասել է։ Իզ դուք գիտեք ինչ ասել է ողջ կյանքում ապրել, կրթական աշխատել, կրթական համակարգում, որտեղ 20-30 տարի դասագիրք չի գրվել, որտեղ այն դասագիրքերը, որտեղ Անկումս սակալներով դասագրքերը փոփոխության են ենթարկվել։ Դուք գիտեք դրանով աշխատելը ինչ է։ Ունենալ դասագրքեր, որտեղ ոչ մի çapորոշի չկա, որտեղ որ որ չի հստակ չի երևում, երբ ան ինչ պիտի իմանա, ինչպես պիտի սովորի։ Դասագրքերը մի քանի օրինակներով են, այսինքն դպրոցը, ուսուցիչը, ըստ իր նպատակահարมารության ինքն է ընտրելու սեպտեմբերի 1-ին դիպրոցիպտի գրքումն էր դիպրոցիպտ 1-ին երկրորդ մացի երկրորդ դուք չեք լեսում մացի երկրորդ 5-րդ եւ 7-րդ դասարանից հայաստանի հանրապետության բոլոր աշակերտները ապահովված են դասագրքերով որոնք են բոլոր քննադատությունները ուղված ծեր իշխան իշխանությանը շատ ճիշտ են իշխանությունը պետք է պատասխանատվություն ուննա այդ դեդլայնները կառավարենք ճիշտ կառավարենք եւ սեպտեմբերի 1-ին բարի լինի հաշվում ենք ձեր ցաներ ժառանգությունը այն ժառանգությունը հաշվում ենք բայց ձեր partecipation-ն ժամանակին գործել, հա ձեր կարկախոսը, այս ասեք անենքը ամենավատ կարկախոսն է, որ կարող է երբեւե իշխանությունը, մարավանդ իշխանությունը կամ որևէ քաղաքական ուշ առաջարկություն ունի ժողովրդին որովհետեւ սա նշանակում է ծրագիր ճանենալ ընդհանրապես այս դեպքում դուք ինչ ասեք որ դրանք հասեք փառոնազյան դուք ես մեկ ասում եմ այս գարանժը վերծրուե տար մեկ ասում եմ այս գարանժը բեր դուք այսինքն ով ինչ ասեք մենք ունենք եւ նախընտրական ծրագիր ընդհարցակ ծրագիր եւ ունենք մեր նախընտրական բուկլետը դուք սխալ եք Այդուք քիչ առաջ խոսում եք որպես եվրոպական կուսակցության ներկայացուցիչ Պետրոս աշխի ջան դուք խոսում եք Երևանը մարտակենտրոն դարձնելու մասին այո խոսքը հենց դրա մասին է եւ եթե դուք խոսում եք արժեքներից եւ ասում եք Խաղաղացին է արժեքը եւ Խաղաղացին պիտի լինի այսպես առանցքում մենք էլ Խաղաղացուն դրել ենք առանցքում եւ Խաղաղացին ինքը իր անվտանգության դեպքում ասում է եւ մենք անում ենք պատմական արժանգականք այնպեսի առաչարկներ, որը քաղաքացուն կսարկեն մարդ արժեք, այլ ոչ թե քաղաքացին իր դրավաբանությամբ դուք հիմա կաշառում եք քաղաքացին։ Ոչ, հասկացա, որն է խոշորը։ Այդ դրա համօրել փոխել են քարտությունը։ Փոխել են քարտությունը, փոխել են հանակրթության ճապորոշիչները, որըսից ձևավորվի այն քաղաքացին որ ինքը կդառնա ձեր ասածի գրեողը Արձագանքեք պարոն Ազան։ Госпожа Рузана, у меня ещё։ Ինքն Руզանա, կա՞ծեմ օրոք եմ շտաց գայունը։ Ձեր իշխանության օրոք թե եւ եղել են որոշ փոփոխություններ չի շկրտել մեխանիկێت օրինակ որոշ առարկաներ օրինակ եկերացու պատմությունը կատարական համագործակցաբար։ Ինչ նպատակով հասկանում ենք մենք հայերը, մենք ենք հայերը։ Լավ դուք հայեր եք, անաթոժ եք, արանջատում եք, օգնենք դուք հայ համառում։ Շատ լավ։ Երբ հայերը اس формулируем. А, осмеем մենք առաջին քրիստոնյաներն ենք ամբողջ աշխարհում առաջին ունենք ընդունել քրիստոնեությունը։ Первый приняли христианство. Это очень важно, շատ հատերկիր։ А потом, э, շատ կարեվոր, извинти շատ կարեվոր, а потом գետո, ասում ենք լավ եկեղեցու պատմությունը հանում ենք եւ ընդհանրապես պետք չի իմանալ մեր ավանդույթները։ Это сохрахуем. Դա դուք պահպանում եք։ Ասեմ ինչու։ Նախ գնում ենք ունենինք ըստ որինակելի ուսումնական plանի 1.5 ու ժամ, չէ, ոչ թե այս տարի, հարգելի պարոն Սուքիասյան, 1.5 ժամ շաբաթական հայոց պատմություն, 1 ժամ համաշխարհային կամ նորագույն կամ եվրալան շրջանի պատմություններ, 2.5 ժամ երեխայի համար եւ 1 ժամ ունենին կեգեցու պատմություն։ Ընդհանուր հանրագումարը կազմում է 3.5 ժամ։ Աստ ուսումնականը սա շատ важный пример։ Ուստի ամենակարևոր առարկան է դա, ամենակարևոր առարկան դա է։ Եթե դուք չեք հիացի, եթե դուք չեք ուզում եք պահպանել ձեր ինքնությունը, պահպանել։ Դա է, դա է ամենագլխավորը։ Եթե դուք հիմա կգնում եք բաներ, որ իմաստ չունի, լսեք ինձ, վերջնոցս եք, խնդրում եմ։ Խնդրում եմ, մի գուցե ձեզ համար են ասում, բայց ազգի համար շատ իմաստալից բաներ են։ Ես այսօր կատորը զաշեցնում է ինստորիք քարպաշտպանեն։ Դուք ունեք ինֆորմացիա, դուք ինֆորմացիան խեղաթյուրում եք։ Դուք տեղեկատվությունը խեղաթյուրում եք եւ ես ձեզ տվում եմ, եթե դուք անընդհատ նույն բանը կրկնում եք, հասարակությունը դա որպես ճշմարտություն է ընդունվում, ընդունում։ Դուք չարաչար սխալվում եք, որովհետեւ հիմա ասեմ ինչու։ Հիմա պատմություն առարկան ներեգություն եմ խնդրում ըստ նոր ճապորոշիչների 5 ժամ է, 3 ժամը Այندեղ մեկ ու կես ժամ գումարած մեկ եկեղեցու պատմություն էր։ Հիմա մենք 3 ժամ տվել ենք հայոց պատմությանը, որտեղ մի ամբողջ բաժին բոլոր դասարաններում զուգահեռ պատմությունը դրված է հայ առաքելական եկեղեցու պատմությունը որովհետև երեխան չի կարող առանձին անցալ պատմությունը առանձին հայոց եկեղեցու պատմությունը եւ որ դա գնում է զուգորդված միջ առարկայական կապով երեխան դա շատ ավելի լավ է անցալում եւ շատ ավելի արդյունավետ է եւ եթե դուք իման այն բանը կը կր կրկնեք դուրս գա որ դուք ուղակի չլսեցիք այն ինչ որ ես ասացի այսքանը իսկ դուք ներգություն եմ խնդրում Հայաստանի հանրապետության եւ կառավարությունը եւ իշխանությունը շատ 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 ավելի ազգային արժեքներին կապած է եւ մեր կառավարության համար շատ կարեւոր է որ երեխան ոչ թե արարքան անցնի այլ ոչ թե արարքան անցնի փոխմուցի նպատակով։ Ես այդքան էլ համաձայն չեմ անկեղծ ասած դրա հետ։ Մենք մասնակցում ենք միջոցառումների, որտեղ Հայաստանի դրոշն է բարձրացվում։ Ինչո՞ն տեսնում։ Երբ օրհներքն է հնչում Հայաստանի տեսնում եմ ուղակի ազատի մարտիկ են որ երկում են այսինքն բան մեր նորսերունն է այլևս օրենքը չի սորում այլ երգում են սովորում են եւ երգում են նորորա Հայաստանի հանրապետության հիմնը երգում են եւ աշակերտները շատ լավ գիտեն Հայաստանի հանրապետության հիմնը բառը ասացին հայերեն գավառապետերի նոթերը բարի են եւ ավարտենք չէ ես յերիտաս արդեմ դու յերիտաս արտես հա շատ էսպես զոյա կազմաձեմյանսկայ բանուն է կենդի պաֆսում է շատ ես դες որակումներ չտվեցի Արցախում 1903 թվականը հացի pašարա մնացել ես ինչեր եք խոսում դուք Պարոն Սուկիասյան ես պատահական մենք 1992 թվականին օրինակ դեռվում են չի դերվում դիկին ռոտենբերգը հացը տվել եւ ես հիվանդանոց 1992 թվականին Գերագույն խորհրդի 8-ի 8-ին ընդունել է որոշում որով Հայաստանի ովևէս է իշխանավորի արգելվում է ստորագրել ովևից է փաստաթուղթ որը Արցախը գենդադրի ալպետության կազմում Հիմա դուք դա հաստել եք։ Այդ պակուցումն է, կսովորացնել։ Բարոս Սուկիասյան, ես առաջնորդն եմ ասել, որ 86.600 ադրբեջանենք ճանաչում։ Հիմա դուք դա եք սովորացնել։ Բարոս Սուկիասյան, դուք օգտվում ենք Երևանի ավականո ընդրությունների մասին, եւ Երևանի ավականին, այդ թվում նաեւ դուք ընդունելու դեպքում, այդ թվում նաեւ դուք ընտրվելու դեպքում չեք կարող քաղաքական որոշումներ կայացնել եւ են գործընթացը որ դիմա տալու են։ 300 ադր 800 կառակոսի կիլոմետր Հայաստանը դուք Եսպես բան եկել ինչպես սատանան խունկից, այսինքն, ինչպես սատանան խունկից վախենում է արցախը, թեայտեսցել ձեթը կազոտել, ասում եմ մի մտեկ է դաշմեր, երկար ժամանակս դերձքերով, որքան արցախը ձեր зерկելով լավացել է, 29 հազար դեզեր թիկնակում վերադարձվել է արցախը, բարանասան դերակործ է դարձել, վերադարտվելու, դիպաիչը արել է, 29800 քառակուսի կիլոմետրանոց տարածք հայաստանում Արդեն 100 քառակուսի կիլոմետրը։ Այսինքն՝ բավականին քಾದիվ քայլակացիները կвороշելով գալիս է։ Այսինքն՝ ի՞նչ է վախենում։ Բարգելյանը, այսինքն՝ ցելով գալիս է Ստասյանն ու Ֆիլոմենյանը։ Այսինքն՝ ցելով դարձել է։ Մեր դերասանակը սպառված է։ Պարոն Ազոյանին հնարավորություն տանք կարճ։ Անփոփել իր մտքերը արձագանքել։ Դիտելով այս հավorthումը մեր հերոստատիտոնները հասկանում են, որ Տիկին Արձագանյանը։ Ներեցեք, ես կարծում եմ ավականին այս կազմով միանշանակ արթունավետ չի աշխատել շահունակ եք։ Դուք չգիտեմ ինչ նկատի ունեք, բայց հա։ Ձեր զուտ ավականի աշխատողը խնդիր չունենք էլ։ Խաղացածը խնդիրի պիտի ունենակ, եթե պատրաստում եք խաղակի խնդիրները։ Տիկին Արզականյանը զբաղված է միայն ռոպուլիզմով, շատ այնպես այդ ռուսական ռոպուլիզմը, որը, մի խոսքով, բոլորը գիտեն արդեն, գախնիկ չի։ Պարոն Սուկեսյան, որս արդյունները գուցե ճիշտ եք անում, բան, բայց դուք էլ եք այդ ռուսական շահը սпасարկում է եւ արցախում իշխոր խնդիր ունի Ո՞ն է ռուսական շահը Ռուսաստան է Այդքան հերոուն գնալու ժամանակ չունենք Ձեր ժամանակը սпасելով Հայաստան դարձնելով Եվրոպա հա Հայաստան դարձնելով։ Մենակ ասելով, հայաստան դարձնելու ենք հայաստան, որը եվրոպական մեծ ընտանիքի համ համապատասխան երկր այդ ընտանիքին, այդ քրիստոնյա ընտանիքին համապատասխան երկ է սա նա մոռուստանում։ Ռուսաստանում մենք ես ի սկզբանե որ քաղաքական կենսագիտություն դուք շատ ճունեք, ուղակի ինչ որ ինչ-ինչ համոզմունքներ ունենալով մտել եք process-ի մեջ այս է տենց մենակ տենց մի օրում սենց ասելով չէ հոբ հիմա արդեն էս պահից հայաստանը դարձավ եվրոպա չէ դերակալ պրոցես է որ դերակալ պրոցես է քարկոցում է ռուս խաղաղապահներին այսօր հայ այդ եվրոպական ինտեգրացիա եկողնակիցները ու այդ յեվրո դիտորդները շարված են սահմանին Ով ոչինչ, եւ նույննա չի փոխվում դրանում։ Եվրամեյության դրոշներն են, որ այնտեղ կանգնած են ու զսկուլին Ադրեյմյանցյան դրոշները ոչ մի առիք չեն լույս ու Եվրամեյության դիտորդների շարժը նախապես համաձայնեցված է Բաքվի հետ։ Երևանի ավական ուդրություններին ընթառաջ մենք շարունակում ենք հարթակ տրամադրել մասնագիտաց քաղաքական ուժերին։ Այսօր համփոփում ենք հաղորդումը գրեթե թե ովերը բառ չլսելով բուն քաղաքի խնդիրների լուսման վերաբերյալ կհանդիպենք։